Բարև ձեզ, նախ շնորհակալություն եմ ուզում հայտնել Դիալոգ մեդիա կենտրոնին Գյումրու, մեզ այս հնարավորությունը ընձեռելու համար։ Այստեղ մենք հիմա ներկայացնենք այն նախագիծը, որ Արևելյան գործընկերության մասնակից երկրներով ներառված ենք, որը զուտ պատահական նորեն համընկնում է կարծես անունները, մերն էլ կոչվում է մեդիա երկխոսություն։ Սա երկխոսություն մեդիա եւ մեդիա երկխոսություն։ Մեդիա երկխոսությունը հիմնվել է մեծ առումով 2015 թվականին Արևելյան գործընկերության հիմնական մի քանի անդամ երկրներից, որ ներառում է, որտեղ ներգրաված են Բելառուսը, Ուկրաինան, հետո Մոլդովան միացավ մեզ, Հայաստանը եւ Վրաստանը։ Ծրագիրը ֆինանսավորվում է արդեն 5-րդ տարին է Գերմանիայի արտաքին գործերի նախարարության կողմից եւ ամեն տարի մի խնդիր է բարձրացվում, որը մեդիա ոլորտին եւ հենց մեդիայի բուն խնդիրներին եւ լրատվության ինդուստրիայի խնդիրներին է վերաբերվում, ինչպես նաեւ քաղաքական հասարակական խնդիրներին։ Այս տարվա մեր մեդիա նախագծի մեր մեդիա երկխոսության գլխավոր թեման կոչվում է հակամարտությունների զգայունակությունը եւ հետազոտություն, այսինքն բոլոր մասնակից երկրներից ընտրված անդամները տանելու են ամեն մեկը իր երկրում իր կոնֆլիկտի պատմությունն ունի, դրանց հետ կապված հետազոտությունները։ Այստեղ մեր բանախոսները ներկա երևի առաջին ինքս ներկայանամ, ես Մկրտիչ Տոնոյանն եմ, որ նաև այս նախագծի Հայաստանյան մասով կազմակերպիչն եմ եւ պատասխանատուն, Ակոս մշակութային ՀԿ-ի նախագահն եւ արդեն 5 տարի է գործընկերներից մեկն եմ Հայաստանում այս նախագծի։ Մեր մոտ հյուր են այստեղ նաև հիմա ասեմ Կատերինա Սոկոլովան, Ուկրաինայի Տարաս Շևչենկոյի անվան համալսարանի միջազգային ժուրնալիստիկայի բաժնի աշխատակից, պրոֆեսորի ասիստենտ, պրոֆեսոր Եվգենի Սիմբոլենկոն, նորից նույն միջազգային ժուրնալիստիկայի ֆակուլտետից դեկանի փոխդեկան, միստր Վոլֆգանգ Ռեսմանը, Գերմանիայից Ludwigshafen OK-TV հեռուստաընկերությունը, դա հեռուստաընկերության տնօրեն, նաև այս նախագծի գլխավոր նախաձեռնողը եւ մեր ֆինանսավորման աղբյուրը կարծես իր միջոցով են միշտ գտնում եւ Անդրեյ Միալեշկան Բելառուսի ժուրնալիստների ասոցիացիայի անդամ։ Այս հիմա մենք իրենց կխնդրենք ամենքը իր կողմից կներկայացնի իրենց տեսլականը եւ ինչ մեր նախագծի վերաբերյալ եւ անցյալի եւ ներկա այս Գյումրիի փուլի վերաբերյալ։ So I did introduce you and now please you can who wants to start their talk about maybe we give you Mr. Wolfgang. It's okay. Okay. Yeah, so thank you very much for the invitation that we have this TV talk, internet TV talk this morning about the Media Dialogue project. I am very happy that we can be at Gyumri this time. It's not the first time, it's the second time, but last year during the high crisis of Corona, we only could have been here online, but we also got online a lot of impressions, what we now see offline again, so I'm very happy to be real here. What are we doing? No. First I translate, then please continue. Շատ շնորհակալ եմ։ Ինձ պետք է միկրո։ Շատ շնորհակալ եմ հրավերքի համար, այս հնարավորությունը ընձեռելու համար։
Ես առաջի անգամ եմ Գյումրիում, բայց կարծես երկրորդ անգամ լինեմ, որովհետև անցած տարի մեր նորից անցկացված նախագծի մեջ մեդիա նախագծի արցանցը դա ճիշտ է տեղի ունեցել, բայց նորից Գյումրիում էին մեր գործընկերները եւ մենք ունեցանք շատ հետաքրքիր ներկայացում, վիրտուալ ձևով ներկայացվեց Գյումրին, բայց շատ տպավորիչ, որ կարծես ես այստեղ լինեմ երկրորդ անգամ։ So our project Media Dialogue means this year that we have a look at the motto is conflict sensitivity and research, that we want to have a nearer look behind the scenes about the conflict situation we have in Armenia after the war last year. In Belarus, our friend has a lot of problems at the moment with the Lukashenko regime, and in Ukraine there also is a war situation. And mainly in Armenia, we are interesting to understand the situation of Armenia after the war and the situation being surrounded by not different, from not easy neighbors. Let's say it in this way. And so I think it's important to discuss the problems and to see from all other countries of former Soviet republics and Germany what can be done, what must be done in this region. Արդեն մեր նախագծի վերնագրից կարելի է կռահել, որ հիմնականում անդրադառնալու ենք հենց հակամարտությունների բունեությանը, դրանց նմանություններին եւ տարբերություններին։ Մենք գիտենք անցած տարվա այդ իրավիճակը Հայաստանում պատերազմի հետ կապված, որ տեղի ունեցավ, այս տվյալ պահին այս փուլում մեզ նաև հետաքրքրում է հենց այդ զարգացումները, որ ինչպես է հասարակական այլ զուգահեռ զարգացումներ, ինչպես է տեղի ունեցել եւ հետպատերազմյան իրավիճակը, նրա թողած ազդեցությունը եւ ինչ հանգրվանի է այս ընթացքը հասել, ինչպես նաև այստեղ մենք ունենք այլ խնդիրներ հակամարտության քննարկելու, ինչպես մեր Բելառուսիայի գործընկեր լրագրողները, որոնք Լուկաշենկոյի ռեժիմից կախված ունեն խնդիրներ եւ մի մասը նույնիսկ արտաքսվել են երկրից եւ իհարկե նաեւ բոլորիս հայտնի է մնացած հակամարտությունները Ուկրաինայի հակամարտությունները, որոնք նույնպես ընթանում են, նրանք դեռ սառեցված չեն, ինչպես Վրաստանինը. So to the Media Dialogue Network belonging 6 universities, 4 in Ukraine, University of Lutsk, of Lviv, University of Kiev. We have 2 members here in the studio, and our representatives here in the studio, and the Odessa Law School, and Yerevan State University is also a partner. We work together, and the Tbilisi Caucasus University. But we are not working only on universital basis. We're working with journalist organizations like the Union of Ukrainian journalists, like Belarus journalist organization, which is in exile. Which must work in exile now at the moment, and we are also working with students. We are bringing together students, university teachers, professors, together with real working journalists to discuss the topics. And I think we are on a very important place here at Gyumri, because we have this other bridge to the problem issues and to the war and to all the conflict situations. This is the art. So a new partner here is the Academy of Fine Art. We met them the first time in last year, and it becomes a really good and value partner to use art also as a bridge between the countries. I forgot that also the independent organization of Moldova joined our network, and so we have the most former Soviet republics
being on a democratic way in our network. Մեր ցանցի մեջ ներառված են կարծես ինչ որ մասով ոնց որ հենասյուներ լինեն 6 համալսարանական կառույցներ, օրինակ Կիևի համալսարանը, ինչպես նոր նշվեց, Լվովի համալսարանը, Օդեսայի իրավունքի դպրոցը, ինչպես նաև մեզ հետ եղել է նաև Հայաստանի պետական համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետը իրենց հետ աշխատանքի փորձ են ունեցել եւ Գյումրիում այս անգամ կարող եմ ասել որ շատ ուրախ ենք որ անձամբ կարողացանք տեսնել արվեստի ակադեմիայի մասնաճյուղը այստեղ որոնց հետ նախկին ու անցած տարի նույնպես ասենք աշխատել ենք եւ իրենց արվեստով իր ձևով մասնակցություն են ունեցել մեր մեդիա նախագծին։ Չմոռանամ նաև շեշտել, որ մեզ հետ է եղել նաև Մոլդովայից կառույցներ միացած, որոնք ուղղակի այս պահին հանգամանքի բերումով այստեղ չեն, սակայն մեր գործընկերները ոչ միայն ակադեմիական կառույցներ են, այլ նաև ազատ այլ կառույցներ, օրինակ Ուկրաինայի ժուրնալիստների միությունը, ինչպես նաև Բելառուսի ժուրնալիստների միությունն է մեզ հետ, որոնք ցավոք սրտի, ինչպես ասացի, արտաքսված են կարծես երկրից եւ հենց ժուրնալիստների միության նախագահան անձամբ չի կարողանում վերադառնալ երկիր եւ այդ աքսորման մեջ է։ The last aspect, we are working very transparent. All the results of our work can be seen on the internet, on the media dialogue .eu for Europe, not only naturally for European Union, not for whole Europe, and this is an important way for our blog group, for our video group. We make Media Dialogue TV too, to transport our results and the imagines from the different parts of the project also to the German audience and to the audience of the countries which are participating in our network. Կուզեմ նշել նաև որ մեր գլխավոր մեր գործունեությունը բավականին թափանցիկ է, այսինքն այն ինչ անում ենք դա հասանելի է բոլորին։ Մենք ունենք կայք Մեդիա Dialogue EU, որտեղ դուք կարող եք տեսնել, մտնել մեր ամբողջ անցած 5 տարիների աշխատանքը եւ նաեւ ընթացիկ աշխատանքները, այնտեղ կան մեդիա արտադրանքներ եւ մեր հարակից բոլոր այն հղումները, որոնք ուղղորդում են դեպի մեր գործունեությունը բացահայտող այլ կայքեր։ Ինչպես նաեւ just a moment, your end of your speech, I missed. That we make it short a little bit. The internet page is Media Dialogue. This I said, but after that. That we were working very transparent. Everyone can see our results. Then I haven't missed anything. Չկարծեք ոչինչ բաց չեմ թողել, ամբողջը ասեցի։ Yeah, I said, okay, done. Next. Okay, yeah, take it. Or maybe you use your microphone. Андрей Миалешко. Андрей Миалешко, Беларусь. Рассказать, почему я здесь, да? Поближе, да. Ну, я первый раз вообще в своей жизни в Армении. Для меня это, пока что страна, где я ничего не знаю, но я хотел бы знать больше о тех конфликтах, которые здесь, и о ситуации. Ես առաջի անգամ եմ Հայաստանում, շատ բանից համար նոր է եւ իհարկե այս նախագծի շրջանակում կուզենայի իմանալ ավելին կոնֆլիկտի մասին, այս հակամարտության մասին, որի կսկտուր գիտենք, բայց կուզենայի իմանալ ավելին։ Ну, я сам из Беларуси, у нас много журналистов уехало, причем в разные страны, не только в Грузию, там, в Армению, но и в страны Европы, а мне бы хотелось, чтобы ситуация тут, журналистика, она не повторила бы белорусский опыт. Ես ինքս Բելառուսից եմ,
ինչպես ասացինք, այնտեղ իրավիճակը հիմա լրագրության եւ մեդիայի հետ այլ տեպ է եւ ինչքան որ հասական բոլորը արտաքսված են, մի մասը Վրաստանում, Հայաստանում եւ այլ տեղեր, ուղղակի իմ ցանկությունը կարող եմ ասել, որ չեմ ուզենա Հայաստանում նման բան տեղի ունենա, ինչ տեղի ունեցավ Բելառուսում այս դաշտում։ Hello everyone, my name is Yevhen Tsimbalenko. I am from Kyiv, Ukraine. I represent in Taras Shevchenko National University of Kyiv, Institute of Journalism. I am Deputy Director for Scholar Work and International Journalism. Ես Yevheni Tsimbalenko-ն եմ, որ ներկայացնում եմ Կիևի պետական համալսարանի Տարաս Շևչենկոյի անվան պետական համալսարանի միջազգային ժուրնալիստիկայի ֆակուլտետը եւ իմ այստեղ գտնվելը նաեւ այդ իմ հետազոտության մի մասն են կազմում։ We are oldest partner of Media Dialogue project from 2015. First project was conducted in our institute. Մենք այս ցանցի 5 գործընկերներից մեկն ենք, որը սկսեց 2015 թվականին հենց Ուկրաինայից եւ հենց առաջի այդ հանդիպումը կազմակերպվել է մեր ինստիտուտում։ Our institute was chosen as a base for conducting media dialogue project, not randomly. It was a nice decision because we are preparing all communication specialists in Ukraine. It will be not so shy. Then I say that our institute is the biggest high school for preparation journalists, advertisers, specialists of public relations, and specialists of audiovisual production. Մեր ինստիտուտը այս նպատակով պատահական չի ընտրվել, ասեմ, որ դա երկրի կարևորագույն այդ օջախներից մեկն է, որտեղ պատրաստվում են հենց կոմունիկացիաների մասնագետները հիմնական եւ լրագրության եւ հեռուստատեսության ոլորտում եւ այդ մեր ինստիտուտի մասնակցությունը իր յուրահատուկ ներդրումն է ունեցել նախագծի համար։ Մեզ մոտ պատրաստվում են նաեւ հենց միջազգային գծով մասնագիտացված լրագրողներ։ You know, situation in Ukraine is very dangerous because we have more than 7 years of war at the east of our country, and all our country connecting the same problem. We are have conflict situation in different state, frozen conflict situation, active armed situation, but still we have this armed conflict in our territory. Իրավիճակը Ուկրաինայում դեռ լարված է բավականին, ինչպես հայտնի է այս հակամարտությունը, որ սկսվեց Ուկրաինայում արդեն 7 տարի է, կա ավել քան 7 տարի եւ մի հաստատուն իրավիճակ չկա, այսինքն մասամբ կարծես ընթացող հակամարտություն է դեռ բավականին թեժ, իսկ մասամբ կարծես սառեցվում եւ անդադ հետ է գալիս։ Եվ դրա համար դրա ազդեցությունն էլ ընդհանուր երկրի տարբեր ոլորտների վրա դեռ պահպանվում է եւ միանշանակ չի։ See, we can talk a lot about conflict situation, about what the reason of, what the cause of appearing this situation, but it helps less. That's why this year topic of Media Dialogue project is part of the title is research. Շատ հակամարտության հետ կապված շատ խրթին հարցեր կան բոլոր երկրներում, ինչպես նաև մեզ մոտ, եւ դրանք պարզաբանելու
հասկանալու այլ մոտեցումներ են պետք եւ դրա համար մենք այս տարի որոշեցինք անդրադառնալ դրան առանձնահատուկ եւ ունենք այդ վերնագիրը, որ արդեն հայտնել ենք, այսինքն հակամարտությունների զգայունակությունը եւ դրանց հետազոտումը. To learn more about conflict situation, we should make some scientific research to understand better historical background, ethnical background, and other different sides of conflicts. And now I will ask my colleague Katerina, who is a supervisor of a research group in our project, to explain these moments. Հակամարտությունները ճիշտ հասկանալու եւ նրանց լուծման եզրեր գտնելու համար շատ կարեւոր է նաեւ ունենալ գիտական մոտեցում, որպեսզի կարողանանք դրանց արմատները եւ էությունը ինչպես է գալիս հասկանալ սոցիալ-տնտեսական եւ դա ավելի մեզ կօգնի պատկերացնել իրականությունը անպայման հետազոտությունների միջոցով։ Այդ մասին կուզենամ, որ խոսա իմ գոլեգան, մեր գործընկերը Կատերինա Սոկոլովան, որը մեր այս նախագծի մեջ հենց հետազոտող խմբի ղեկավարն է, հետազոտությամբ զբաղվող խմբի ղեկավարը։ So it doesn't let me to forget the family, the research family which I belong to, and the objectivity that we are responsible for as the main institution which prepares the media workers for our country. And I joined the project during my second PhD year, and Մանուել Կատերինա Սոկոլովան է, ես ներկայացնում եմ Տարաս Շևչենկոյի անվան ինստիտուտի ժուրնալիստիկայի բաժինը եւ այս նշանը, որ պիտակը կա իմ շորի կրծքին, դա նաեւ ինձ պարտավորեցնում է, որ պահպանում եւ այդ ավանդույթները, որով որ մեր ինստիտուտը զբաղվում է հետազոտություններով, ես դրանց հետևելով կարողանամ իրոք օգտակար ներդրում անել այս նախագծի մեջ։ And before that, we didn't used to have the research group, and in some years we had the debate group. And the debate group was actually, like the club for discussing the most important topics for all participating countries. So we were discussing conflicts, we were discussing everything that leads to those conflicts, but there were no outcome out of this debate group. Like, it was presented, it was spoken, but actual research wasn't conducted, and we couldn't trace the actual causes which led to the conflicts. And if you do not analyze these causes, you do not have the actual answer. Մինչ այդ մենք ունեցել ենք նորից մեր գործունեության ընթացքում, նախկին մեր ցանցային աշխատանքի ընթացքում չենք ունեցել հետազոտող խումբ, մի քանի խմբերի մեջ եղել է նաև մեր բանավեճի խումբը, որ կարծես ակումբի պես, որը իհարկե օգնում էր հարցերը բարձրացնել, քննարկել, տարբեր ասպեկտներից նայել, բայց կարծես դրանից արդյունք չէր դուրս գալիս, այսինքն հետագայում դա իհարկե դրանք փաստագրվում էր եւ ինչ որ տեղ մեր գործունեության հաշվետվության մեջ երևում էր, բայց ինչ որ միտեղ չէր տանում դա, ոչ մի ուղղություն, ոչ մի լուծումներ։ Դրա համար այս հետազոտման ֆորմատը շատ ավելի կարծում ենք արդյունավետ կլինի, որի արդյունքում որ մենք կփորձենք հասկանալ նաև պատճառները, ոչ միայն արձանագրել փաստերը, այլ նաև հասկանալ դրանց պատճառները արմատական որտեղից են գալիս։ So
And when we got all the discussions during the debate group, we understood that it's a great thing, but we couldn't reach all people around the world. And that is why during the online project of last year, which was, by the way, successfully conducted thanks to every person in the project. We decided, like, what will be the next title, what will be the next topic, the main topic for the media dialogue, and we understood that we need the research part, because of course it is important to discuss conflict sensitivity. It's important to describe emotional parts of the conflict, about post-traumatic syndrome, about some new life that people had to start because of the internally displacement, and because of that, the topic has become conflict sensitivity and research. So we involved scholars all around the world, basically. Նախորդ տարի, օրինակ անցած տարի, որ մենք նախագիծ անցկացրեցինք ստիպված առցանց վիճակում, իհարկե դա իմիջիայլոց շատ հաջող ստացվեց, որովհետև կարծես երբ որ անմիջապես ենք իրար հետ հանդիպում, ոչ բոլորին ցանկացած մարդկանց ես կարողանում այդ տվյալ պահին հասանելի լինեն քեզ, որ կարողանաս ինչ-որ հարց քննարկել, այդ առումով առցանց հանդիպումը ուներ առավելություն, այսինքն մենք կարողացանք ավելի շատ մարդկանց տեսնել եւ ներգրավել, որը իմիջիալույց եղավ բավականին բարեհաջող անցավ եւ արդյունավետ, իսկ փորձում ենք հասկանալ լավ ինչ կարող ենք անել այս տարվա համար եւ երբ որ փորձում ենք մեթոդը բարձել եւ նոր վերնագիր ընտրել, եկանք հենց այդ եզրակացման, որ մեր գործունեության մեջ հենց այդ հետազոտող մասը պակասում էր եւ տարանք արդեն այդ ուղղությամբ. During this stage, there are 4 people who belong to the research group, and of course it's me and Yevhen. Also it's Vladimir Harutunyan from Armenia, and Rezi, who is a student of Caucasus University. He's from Georgia, and we sat down during the first meeting, and we were discussing, like, which topic shall we take to actually reflect on everything that's going on and to analyze all the conflicts. And it was very easy within 15 minutes to find the common points, and we will of course present it tomorrow during the final conference. And I will not tell you what is the common point, but it is very interesting, and it appeared to be that all the countries who are involved in this project, they all have this kind of influence in this kind of problem. And unfortunately, during this stage, we have 3 countries, but during the next stage in Kiev, we will have all the countries represented in the research. And maybe you will translate. Մեր խումբը, այդ հետազոտողների խումբը բաղկացած է 4 մարդուց, դա ինքն է, Կատերինան եւ Եվհենին, կա նաեւ Արցախի ներկայացուցիչ Վլադիմիր Հարությունյանը, ինչպես նաեւ մեկ ուսանող Վրաստանի Կովկասյան համալսարանից, որը նույնպես հետաքրքրված է այս հետազոտությունով եւ մասնակցում է այդ խմբային աշխատանքին. Okay, so
the results of this research, it will not be just a discussion. It will not be just a debate. It will be actually published in the international conference in Tokyo on the 12th of October this year. And each participant, each person who joined the research group will get the certificate for participation in this conference and the electronic materials from this conference. So the research will be published, it will be discussed, and this is the outcome that we will get, and I hope that it will be used by the political sciences researchers and also by media workers to make the discussion of the conflicts in media more objective and more fruitful for audience and for the participating countries, because speaking is speaking, but we need the results and we need to solve the conflicts, so hopefully research group will help to do that. Հետազոտության արդյունքները հենց այնպես մեզ համար ասենք արված չեն, ինչպես առհասարակ բոլոր մասնակիցները այս մեր միջոցառման կստանան եւ մասնակցության սերտիֆիկատ, ինչպես նաեւ այդ հետազոտության էլեկտրոնային տարբերակները, դրանք կտրվի որոշ մեդիա կառույցների, ինչպես նաև նախատեսում է, որ այդ հետազոտությունը տպագրվի Տոկիոյում առաջիկայում կանալիք ֆեստիվալում հոկտեմբեր ամսի մեջ եւ կլուսաբանվի, նա շատ ավելի կտարածվեն այդ տեսակետերը, հնարավորինս անաչառ պետք է լինեն։ I forgot in the first round that the project is funded by the Foreign Ministry of Germany, because also Germany is very interesting to feel responsible for the situation here in Caucasus and in Armenia, and so I hope that the things we discuss under the motto "Don't feed the flame" for the journalist, tell the truth, is one of the important things to fight against fake news, to fight against hate speech and propaganda too, based on the research results what Katarina told before. Ես մոռացա նշել առաջի խոսքի մեջ, որ նախագիծը ֆինանսավորվել է Գերմանիայի արտաքին գործերի նախարարության կողմից եւ բոլոր այն արդյունքները, որոնք որ կան, դա նաեւ Գերմանիայի պետությունը ինչ որ մասով զգում է իր պատասխանատվությունը, որ տեղի է ունենում այստեղ, դրա համար փորձում է նաեւ այս հարցում, դրա պարզաբանման եւ լուսաբանման հարցում աջակցել մեզ հասկանալ ավելին։ Իսկ ինչ վերաբերում է, excuse me, again missed the last point of your talk. Okay, love. Այսքանը։ Հարցեր եթե կան, հա, իհարկե կան։ Խորհրդանշական է, որ այսօր լրանում է Ադրբեջանի կողմից սանձազերծված 44-օրյա պատերազմի օրն է լրանում, եւ կուզենայի հարցնել, արդյոք միջազգային հանրությունը, միջազգային լրագրողները պատշաճ լուսաբանեցին, ներկայացրեցին Ադրբեջանի կողմից բազմաթիվ խախտումները, այդ թվում բնակելի շինությունների վրա թիրախավորելը կամ պատմական շինությունների օգտագործել չթույլատրվող զենք, զինամթերք եւ այլն։ Շնորհակալություն։ Yeah, it's շնորհակալություն հարցի համար։ It's a symbolic that like today when we having this our meeting, it's like 1 year is after that war started last year,
And the question is about this, like we have like 1 year passed after that. What do you think? Was that like after your visit, the war, what's happening in the war, all these forbidden weapons and war crimes that Azerbaijan made, was that like necessarily way covered and in a country that you are coming from? From the side of Germany, Germany always says we have to find a solution for the conflict in Bergkarabakh and between Armenia and Azerbaijan, and meanwhile you can say also conflict between Armenia and Turkey with the whole historical development. So Germany is still engaged, like you know, in this in the Minsk group, and the war, the attack to Karabakh was absolutely not accepted by the German government. On the other side, the whole things, I saw the pictures with napalm bombs and with a lot of forbidden weapons in the war. This was not so much on the agenda like I think it should have been on the agenda. Իհարկե նախ Գերմանիայի կառավարության պաշտոնական դիրքորոշումը այն է եղել այս հակամարտության հարցում, որ նրանք միշտ ուզեցել են, որ խաղաղ լուծում գտնվի, որ պատերազմը դա լուծում չի ոչ միայն հայ-ադրբեջանական հակամարտության, այլ նաև հայ-թուրքական, որ ունի պատմական արմատներ եւ գալիս են եւ չնայած այսինքն որ այդքան էլ լոյալ կողմ չի նաեւ որ խաղաղ կարգավորման կողմնակից է Գերմանիա խոսում է այն մասին որ ներգրաված է ինչ որ չափով Մինսկի խմբի մեջ մի բան կարող ենք ասել որ այս ձևով հակամարտությանը տանել եւ այդ հարձակումը եւ այդ ագրեսիան Գերմանիայի կառավարության կողմից ընդունելի չէ ինչպես նաև այդ արգելված զենքերի կիրառումը ես ինքս տեսել եմ նապալմով եւ այլ արգելված զինատեսակների կիրառման վերաբերյալ տեսանյութեր եւ լուսանկարներ եւ դա իհարկե չի կարող լինել ընդունել դա պետք է դատապարտվի I think that there are more security guarantees also from Western Europe for Armenia are necessary to protect the country against neo-Osmanic thinking and neo-Osmanic aggression which we have seen. Turkey is a NATO partner, so there is an influence to Turkey too, and I think that's necessary to discuss this problem in Armenia also in between our NATO partners and based on this a decision must find about the status of Bergkarabakh, independence, international, special what is possible on the base of international law to find a special status and so on and that all means that we have to make a bigger focus on the Caucasus region and on and especially Armenia and Bergkarabakh in the future from the side of Western Europe and Germany. Արևմտյան Եվրոպան իհարկե դեռ այդքան էլ լավ կարող եմ ասել որ չի հասկանում այս իրավիճակի Հայաստանի դերի կարևորությունը այստեղ մանավանդ այս զարգացման ֆոնում եւ Թուրքիայի աճող նեոսմանական այդ նկարտումները թե եւ ծավալապաշտությունը թե ինչքան կարեւոր է բայց հուսով եմ դա աստիճանաբար կընկալվի եւ այդ եւ նաեւ կհասկացվի որ այս հարցում Հայաստանը իրոք մեր աջակցության կարիքն ունի Արևմտյան Եվրոպայի որպեսզի կարողանա դիմակայել այս ստեղծված իրավիճակներին ինչպես նաեւ դա կլինի այսպես ասած լավ օրինակ հետագա խնդիրների համար քանի որ ոչ միայն
այս հարցում չի կարելի անտեսել նաև Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Դա պետք է անպայման հաշվի առնվի կոնֆլիկտի հակամարտության լուծման ճանապարհին։ I want to add some words from point of view of media. You know, it's not secret that all media works using their own rules or their own algorithms. And one of these undescribable rules that if we talk a lot about one situation, nobody pay attention about this situation. Ես կուզենայի այս հարցին անդրադառնալ նաև մեդիայի տեսանկյունից, որ կարծես դա, ասենք, այս երբ որ խոսում ենք ինչ-որ մի հարցի մասին քննարկում, ինչ-որ խնդրի մասին, կարծես մոռացության է տրվում մեկ այլ դրան վերաբերող այլ կարևոր ասպեկտ։ That's why if media talk about more about conflict or war situation, nobody will pay attention about it or just less attention. That's why we should attract auditory, we should attract more person involved in this process, and from different points of view, from different channels, remind about it. Because in Ukraine now we have situation that in news programs block with armed war situation in Ukraine before international news. International news is the last block in news program. That's why on the first line we have different sensational situation, but not information about armed conflict in Ukraine. It's very bad. That's why we try to find new channels to informate people about this situation and remind them. Օրինակ մեդիան երբ որ սկսում է ինչ-որ մի հարցի մասին ավելի հաճախ խոսալ անդրադառնալ, ասենք կոնֆլիկտի մասին, տվյալ պահին այդ հակամարտության մասին, դա արդեն դաշտում դառնում է առաջնային։ Ճիշտ է, ամեն մեդիա կառույց ունի իր աշխատանքի ալգորիթմը, իր մեթոդը, բայց նրանց նշանակությունը նույնն է, թե ինչ է գալիս, որքան հաճախ խոսում եւ կրկնվում է մի խնդրի շուրջ, դա գալիս է ավելի, ասենք, առաջ։ Օրինակ մեր Ուկրաինայում այսպիսի մի բան կա, որ մեր ազգային ոնց որ նորությունների փաթեթը գալիս է միջազգային փաթեթից առաջ եւ այդպես կարճ անոնսներով գնում, հետո անցնում է նրան եւ դուս է գալիս որ այս հստակ անցում այս մեղմ անցումը կարծես կարևորությունը կորցնում է այդ եւ այդքան հաճախ ասենք չի լինում կարևորությունը կորցնում է հենց առաջի խնդրի, որը վերաբերվում էր հակամարտության, դրա համար Ուկրաինայում գուցե հենց մեր հենց հակամարտության մասին նույնիսկ մենք այդքան ասենք բաց չենք խոսում, իսկ միջազգային հակամարտության վերաբերել դա արդեն մեզ է վերաբերվում Հայաստանին ավելի երկրորդական է դառնում։ Let me add a bit about the representation of conflicts in Ukraine. It could be said that it's done in flashes. So, you know, like it sparkles and then it disappears. And unfortunately, during the COVID, all conflicts, they went to the background. So, but I love representative of different cultures and languages, and I go to the Muslim center, and that's where I see another perspective of Armenia-Azerbaijan conflict, even of Israel and Palestine. That's where you actually can learn communicating with other people. And I would say that we do not have enough information. So the conflict, they are not
represented in media from the side of educative part. It is more like the sensational part that Johan mentioned. So because of the lack of this educative part, people, they have only one perspective, which is maybe the governmental perspective, because the main point in media will be presented from the state, from the point of the government. And if a government, for example, doesn't support one country, it will give the news from the side which it supports. So basically, we do not have objective news. And as Wolfgang mentioned before, do not feed the flame doesn't work in this case. So we do not have enough information, and we do not have this objectivity and neutrality. Մի բան էլ կուզեի ավելացնել այս հարցի հետ կապված, օրինակ ինչ վերաբերում է հակամարտությունների լուսաբանման եւ դա հանրությանը հասցնելին, օրինակ ես պատկերացնում էի մի օրինակ տարբերակ, որ կա, ասենք, թանգարան, նույնպես մի կառույց, որտեղ դու կարող ես գնալ եւ ծանոթանալ առհասարակ բոլոր տեսանկյունների հետ, բոլոր կոնֆլիկտների, Հայաստանի, Արցախի, Ադրբեջանի, բայց նման վիճակով չի մատուցվում այս նորությունները, սրանք ավելի շատ ինչ որտեղ չունեն են անաչառությունը, քանի որ երկրների կապը, բարեկամության աստիճանը եւ նման ասենք օղակներ շատ մեծ դեր են խաղում, նաեւ թե որքան օբյեկտիվ կներկայացվեն նորությունները։ Ցավոք սրտի առհասարակ այս առումով նորությունները չունեն կրթական ուղղվածություն եւ դրանք շատ ավելի հիմնված են, այսինքն որպես գիտելիք չեն մատուցվում, ավելի շատ ուղղված են հենց սենսացիաներ եւ սենսացիոն եւ կողմնապահ տեսակետներ մատուցելով։ Կարծում եմ լավագույն օրինակը կլինի եւ Ադրբեջանում եւ Հայաստանում ստեղծված պուրակ կամ այգու մասին է խոսքը, այսինքն Ադրբեջանում ստեղծվել է հայ զինվորների մանեկենների թանգարան, որտեղ երեխաները գնում են եւ երեխաներին ցուցադրում են, թե ինչպես հայ զինվորին սպանել են, իսկ դրան հակառակ Հայաստանում ստեղծվել է կյանքի այգի, կյանքի պուրակ, կարծեմ, որտեղ վերածննդի մասին է։ Կարծում եմ այս երկու հանգամանքները խոսում վկայություն են երկու ժողովուրդների խաղաղության ձգտման մասին։ Maybe it's also a case to talk about like two different examples. For instance, about Azerbaijan and Armenia, for instance, after war, they made this garden park after dedicating to the victory that they won, where everyone with the children, they can go and see mannequins of Armenian soldiers and how they were killed, and even they can like tease and play with that. And opposite to that situation, in Armenia we opened another kind of like garden of memory, like memorial site, which called like a Renaissance park, like a reanimation, and dedicated to life. Maybe these two in national level, so that's we have to declare that in national level, official this were made, that both differences shows our attitude to war and our attitude to peace, like who is peaceful, who is more aggressive. Երևի ողեմ, նշեցիք, որ հակամարտությունների կարգավորման համար կարևոր է գիտական մոտեցումը, հետազոտությունն է։ Ես կասեի նաև հենց տեղում ծանոթանալը, տեղում խոսել տուժող կողմերի հետ, պատերազմից տուժող կողմերի հետ։ Արդյոք նախատեսվում է կամ
արդյոք այցելություն եղել է Արցախ։ Շնորհակալություն։ So question to you, dear Katerina, as she just quoted from your speech that for studying conflicts, it's an important point is to like scientific approach to find out some, and she also understood and adds from her side that in that sense it also assumes that it's important also to go and do this research on the ground. And so her question is about like during this year research, have you done any like meeting with like people who experienced this war or visited Artsakh, or you foreseen to that? Yes, of course. I always supported the point of view where you need to talk to regular people to get the whole perspective, like to people who actually suffered because of the war, who had some family troubles, who really experienced all the troubleness and all this darkness of the war. And yes, of course, we have last year, it's during the online project, we had the girl, she's from Artsakh, and she wrote the article how war influenced her family. So she was the member of the blog group, and you can always go to infocentra.com.ua and read this article. So we, of course, we represent the side of the people who suffered from this, and we maybe will involve people from Donbass this year also. And actually, it's not like my dream, but I would suggest that this would be really great to go to the territories which were occupied. And of course, I understand that this is very dangerous, and not all people will agree to go, because it is actually their life depends on that, and I totally understand that, but it would be great to see what's going on, and how it influenced, how the war influenced those regions, and hopefully we will be able to do this next years, and it will be presented even more. Իհարկե ես համոզված եմ, որ այդպես է, հետազոտություններով պետք է գնա, եւ շատ լավ կլիներ, որ այդ հնարավոր դա անհրաժեշտ բան է, որ իրոք գնաս եւ հասարակ մարդկանց հետ խոսես, տեսնես ում վրա ինչպես է անդրադարձել հակամարտությունը, եւ դա շարունակում է դրա երկարատև ազդեցությունը։ Օրինակ անցած տարի մեր նախագծին մասնակցեց նաև այդ բլոգ խմբի մեջ աշխատանքով արմատներով արցախցի Ալինան, what was her second name? Ալինա Հարությունյան, որը բնակվում է Ուկրաինայում, որ արցանց մեր այդ հանդիպման ժամանակ որքան կարող էր, որ ընտանիքը դեռ Արցախում էր եւ ինքը հոդված տպագրեց անձնական դրամայի տեսանկյունից, թե ինչպես է պատերազմը անդրադարձել կոնկրետ իր ընտանիքի վրա, ինչ հետևանքներ այն թողել։ Միշտ կարող եք, դուք էլ կարող եք այդ հոդվածը կարդալ, եթե գնաք infocenter.com.ua, այնտեղ կա այդ հոդվածը Ալինա Հարությունյանի հեղինակած։ Вопрос белорусскому журналисту. Вы, рассказывая о Беларуси и о режиме Лукашенко, сказали, что сейчас у вас журналисты подвергаются некоторым репрессиям. И потом в конце слова сказали, что не хотели бы повторения такой ситуации в Армении. А есть предпосылки аналогичной ситуации в Армении? Ну, я как бы...
Ага. В данный момент мои коллеги, которые сидят за решеткой, это более 22 человек сидит. Не? Да, в данный момент за решеткой в Беларуси находится более 22 моих коллег из разных изданий. Это не только онлайн, это там и газеты, и радио. Այս պահին իմ գործընկերներից 22 հոգի ուղղակի ճաղերի հետևում են բանտում Ուկրաինայում. Насчет того, что как оно может быть в Армении, ну, я не могу как бы констатировать факт, что нет репрессий в отношении армянских коллег у вас тут, и, ну, и там нахичеванских коллег, в смысле коллег из Нагорного Карабаха, там, из других регионов, но я знаю, что на Кавказе тоже есть претензии к журналистам. Ինչ հայկական Հայաստանի հարցի հետ կապված ես չեմ կարող կոնկրետ ասել, թե այստեղ ինչ իրավիճակ է, ինչքանով լրջացած, բայց կարող եմ գուցե հնարավոր է, որ Կովկասում, այլ երկրներում, ինչպես նաև Արցախում, գուցե նման բաներ լինեն, որոշակի ճնշումներ եւ սահմանափակումներ լրագրողական գործունեության ուղղված. Я только могу как это проецировать на будущее, не говоря о том, что сейчас не знаю конкретных примеров, ну только как это в системе той, геополитической, в которой мы живем, очень много может произойти, возможно. Կոնկրետ տենց նախապայմաններ եւ պաշարումներ չկա, որ ես ինչ-որ բան դրանից ելնելով ասեմ, բայց այն սիստեմային համակարգը, որի մեջ որ մենք կանք, կարծես նման նախազգուշացնում ունի վազգարգացման նախազգուշացում. Ну, я только могу как это говорить о том, что сейчас у нас, какая ситуация с моими коллегами, которые должны были уехать из страны, вот и они сейчас как это блукаем по свету, это называется. Мы ездим кто где, вот только в одной Грузии около 100 моих коллег находится сейчас. Да? А они находятся или, как это сказать, или свидетелями по уголовным делам, или на них заведены уголовные дела в Беларуси, или как вот, к примеру, со мною, одновременно 21 августа этого года меня вызвали представители сразу 5 спецслужб в гости к себе. Я просто не пошел навстречу. Իրանց հետ կապված օրինակ այլ տարբեր տեսակ, ասենք ռեպրեսիաներ են տեղի ունեցել, մեծ մասը նաև երկրից դուրս են ստիպված փախել, անձամբ ասենք ազատվելու համար այդ հետապնդումներից, օրինակ միայն Վրաստանում ես գտնվելու ընթացքում հանդիպել եմ 100-ից ավել գործընկերների Ուկրաինայից, որոնք կարծես վտարված են եւ չեն կարող վերադառնալ, իսկ տեղում գտնվողները տարբեր պատճառներով են նրանց հետազոտում, կամ հետապնդում, կամ կարծես ինչ-որ քրեական գործով վկա, կամ այլ ինչ-որ հորինված, ասեն, գործերով կանչում են հարցաքննության, կամ հենց իրենց վրա են այդ գործերը հարուցված։ Եվ օրինակ ես նման խնդիր ունեմ եւ չեմ կարող ասել, թե ոնց կվերջանա, եթե ներկայանաս։ Հակամարտությունների թեմայով էր այսօրվա ասուլիսը։ Ես կուզենայի նաև մեկ այլ ցավոտ խնդրին անդրադառնալ, որին բախվել էր Հայաստանը պատերազմի օրերին, դա գերիների վերադարձն է։ Մի քանի 100 գերիներ կան Հայաստանից, Ադրբեջանում, այդ թվում նաև մի քանի տասնյակ Շիրակի մարզից, հա։ Կուզենայի ամբողջ հանրությունը, միջազգային հանրությունը դատապարտեց այն եւ պահանջեց հետ վերադարձնել գերիներին։ Արդյոք հնարավոր չէ լրագրողներն էլ, հա, միջազգային լրագրողները միանան միասնական այդ պահանջին։ Because like our network and this year activities and also
what we are doing, the title is related to conflict. Her question is about the military prisoners and this issue that at the moment we have, Armenia. And there are still several hundred prisoners that Azerbaijan kept them arrested and like ignoring many international law and resolutions. They just don't want to give it back. Also our disagreement that we had, that according to that they should be given. There are also several dozen of prisoners from Shirak region, like this where we are now from this side. It's a very painful part of like this conflict situation, and like many countries officially talked about this, like advised or demand also Azerbaijan to solve this and do their part of duty. And her question is about, do you think that media or worldwide, like international union or journalists or whatever, has this power to talk also about this and also join in this demand? This is very humanitarian issue. Yeah, I'm absolutely with you that we have clear international regulations, Convention of Geneva, and a lot of other and a lot of other international regulations and law how to handle questions of prisoners of war. And Azerbaijan is also responsible as a member of the Council of Europe to use this and to handle like the international law says. And it must be, I think, more also from the Armenian side, more informations about these issues. In Germany, I never heard about it. I know it because we make the project, but it was never on the never very high on the agenda of journalists in Germany and in the use of background informations about the Karabakh conflict. So I think it's also for Armenia important to get a bigger voice and to talk louder, let me say it in this way, about the real situation and the violating international laws, and for example by Azerbaijan. And then reactions must be possible. In Germany, we were very irritated as we read in our paper, and that was, I think, an important point about the information of the conflict, that Azerbaijan corrupted several politicians from the Christian Democratic Party by money, which are then give their voice and their vote in the Council of Europe for Azerbaijan. And this really, there is a base that Azerbaijan and Aliyev's politics is that there is a new view on it, but all the things are happening now in Armenia must be more on the agenda in Western Europe. And it's a point that your government, your journalists have to do anything or everything to put it on the agenda and to inform even us. We are here, we know it, and we will transport the information naturally. But it's not enough. So that's also your task. And then international law is a point which is not discussable. Լավ, փորձեմ բաուչից բաց չթողել եւ ամբողջ այդ պարագրաֆը թարգմանել։ Իհարկե դա շատ ճիշտ կարևոր հարց եք բարձրացնում, սա կարևոր կետերից մեկն է, մեր նաեւ իմ երկրի տեսակետից, որ ես ներկայացնում եմ, կան բավականին եւ Ժնևյան կոնվենցիան եւ լիքը այլ նման փաստաթղթեր, որի տակ Ադրբեջանը ստորագրություն է դրել եւ պետքա հետեւի եւ գուցե պետքա լինեն մեխանիզմներ նաեւ ազդելու
Ադրբեջանի վրա, բայց ես չգիտեմ, թե դա, ասենք, ինչպես կարող է կատարվել։ Բայց ուզում եմ նաև խոսալ մեկ այլ ուրիշ հարցի, այս տեսակետի հասանելիության մասին, այսինքն բոլոր նույնիսկ այն երկրները, որոնք դեմ են այս վարքին, իրենք չգիտեն այս խնդրի մասին, ինչը որ դուք հիմա հարցրեցիք։ Մենք գիտենք, որովհետև մենք միասին նախագիծ ենք անում եւ մեջն ենք, մենք լսել ենք, բայց ես կարող եմ ասել, որ օրինակ Գերմանիայում դա ոչ միայն չգիտեն, այլ նաեւ առաջնահերթություն չի լրատվամիջոցների միջոցով բան չի հասցվել դա միջազգային հանրությանը։ Այստեղ է, որ գուցե հենց եւ հայաստանյան լրագրողները նույնպես ունեն շատ մեծ գործ անելու, որպեսզի իրեն նախ իրենց գործընկերներին հասնի դա եւ հետո նրանց աջակցության եւ միասնական հանդես գալու առաջարկներ լինեն եւ այդ բանի շուրջ աշխատանք տարվի եւ մտածվի։ Կուզենայի նաեւ ասենք շեշտել, որ հետագա աշխատանքների ընթացքում մենք իհարկե հիմա որ վերադառնանք, փորձենք կտանել որոշ բաներ եւ ասել կհայտնել, բայց նման մեծ մասշտաբով դա չեն կարող իհարկե տեղ հասցնել։ Այստեղ կան բաներ, որ պետք է նաև ավելի խոշոր ռեսուրսների ներդրում լինի, որպեսզի դա լայն շրջանակների կարողանա հասնել եւ ձայնը լսելի լինի, որպեսզի Հայաստանից դուրս էլ սրա կարևորությունը հասկանան եւ առաջնահերթություն տան։ I want to make sure that the role of media is to press on local government, to press on government of attacker side, and to press on international institution, which save rights of prisoned militaries. Because if media will not press or inform about this situation, we just will not remember about this situation. Իհարկե ես էլ հենց ուղղակի մի բան ուզում եմ ավելացնել, որ հենց այստեղ է, որ մեդիան շատ մեծ դեր ունի, գուցե ռազմավարական նշանակություն, որ հենց այս տեսակետով բացվի իրականությունը, բացահայտվի եւ ներկայացվի։ Եթե սա մեդիան չան ուրիշելով պետք է, ուղղակի չկա այլ կառույց, որ այդ մասով պատասխանա։ Դա հենց մեդիայի աշխատանքն է, որ դա լուսաբանումը տեղ հասնի եւ հնարավորինս լայն շրջանակներ ընդգրկվեն։ Վերջ երևի։ Ուղղել ուկրաինացի փորձագետներին, այո, նրանք տեսնում են ԼՂՀ Ադրբեջան եւ Դոնբասի ինքնահռչակ ժողովրդական հանրապետություն DNR եւ Ուկրաինա հագամարտությունների միջև։ The question is to you, like Ukrainian friends, is like for now, while you have reached some information, do you see any similarities and difference? Like what is this between all these conflicts here, Ukraine and in Georgia, and how they're developed? And then the Donbass part, for instance, when it wants to get a autodeterminated independence. I will try, because I'm not a political expert, but I will try to do my best to... No, about just from conflictological that... Okay. So, yes, of course, there is a differences and there are similarities, and the main similarity that we found out while we were discussing and researching and analyzing historical events was the presence of Russian Federation in all the conflicts.
So it is presented in different ways, and it influences in different ways. And also the approach to the conflict is different. For example, in Donbass, people are still dying, and in Caucasus, it's more like a frozen conflict. And the things, like the weak points, yes, the buttons to push in each countries are different, but the actual country which influences in all these participating country is Russia. Ես քաղաքական մեկնաբան չեմ, բայց կփորձեմ մեր տեսակետից ասենք դա ներկայացնել։ Իհարկե կան նմանություններ եւ տարբերություններ։ Նմանություններից մեկը, որ բոլորին ընդհանրացնում է բոլոր կոնֆլիկտները, դա տարբեր տեսակետով, իհարկե դրանք շատ տարբեր են, դա Ռուսաստանին արկայությունն է եւ ներկայությունն է այդտեղ, այսինքն ամենտեղ տարբեր մեխանիզմներով է նա մասնակցում, բայց մասնակցում է, իհարկե ցավոտ կետերը եւ այդ որ կոճակի պես սխմում է եւ ազդում տվյալ հակամարտության վրա, դրանք նույնպես տարբեր են Ռուսաստանինը եւ հենց գուցե տարբերությունները դրանց մեջ են, այսինքն նման այն ինչ միացնում է դա Ռուսաստանի ներկայությունը եւ այն ինչ մեխանիզմներով նա կարողանում է ազդել մնացած այս 3-4 տարբեր կոնֆլիկտների վրա, դրանք ուղղակի տարբեր են։ Եվի վերջ, լավ շնորհակալություն գալու եւ հարցեր տալու համար, այս հետաքրքիր զրույցը անցկացնելու համար, մեզ նաեւ անհրաժեշտ էր մենք էլ կիսեինք խմբի համար եւ գործունեության մեր մինչ այս արած աշխատանքները, ուղղակի որպես այսպես նա ասեմ, այսօր հակիրճ մեր հետագա անելիքների մասին, այսօր ժամը 3:30 կողմերը Ասլամազյան քույրերի թանգարանում կլինի հետաքրքիր նաև մեր եւ եվրոպական ժառանգություն կոչված նախագծի համատեղ աշխատանքը ցուցադրության ձևով կլինի եւ նաև մեր տպագրական գործունեությունից պերֆորմատիվ, ինչպես նաև վաղը առավոտյան ժամը 10:15-ից 12:15 Գյումրու տեխնոլոգիական կենտրոնում կլինի մեր վերջնական կոնֆերանսը, որը դռները բաց են բոլորի առաջ, դա իհարկե կսկսվի հարգանքի րոպեով եւ անդրադարձ կլինի հակիրճ ամեն մեկն իր տեսակետից եւ արված աշխատանքներից կներկայացվի մեր գործունեության ամփոփումը։ Խնդրում եմ ազատ է մուտքը բոլորի համար եւ լրագրողների շատ լավ կլինի որ ներկա լինեն նաեւ մեդիա ոլորտի մարդիկ եւ կարող եք ուղղել ձեր հարցերը։ Շնորհակալություն նաեւ Դիալոգ մեդիա կենտրոնին այս հնարավորության համար, շնորհակալություն։